մեծ բրիտանիան Brexit-ի դիմել է, որպեսզի այդ մեծ դոլարի ֆունտ ստերլինգի կարելի ասել անգլոսաքսոն խաղը տանի առաջատար դիրքերից, որ մենք հիմա տեսնում ենք ծավալվում է Ռուսաստանի, Դաշնության, Չինաստանի, Իրանի դեմ։ Իրենք նպատակասլաց կերպով շատ արագ տեմպերով ցանկանում են, որպեսզի Եվրոմիության հին ակումբը, այսպես կոչված, հների արդյունաբերական թափ ունեցողների, ֆինանսական թափ ունեցողների, քաղաքական ուժ ունեցողների, այսինքն Իտալիան հիմնականություն տեղից պետք է չսկսեի, Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, հետո գալիս են Ավստրիան, Բենելուքսի երկրներ, որպեսզի դրանք ևս շատ արագ ձևով մնային կայուն այդ հակառուսական գծի մեջ։ Հիմա ինչ որ վերաբերում է ինֆորմացիոն պատերազմի ֆորմատին, նրանք իրոք մեկ գծի վրա են, բայց մենք ունենք հայտարություններ, որ Բորելը ասում է, ժամանակն է Եվրոմիությունը ունենա իր զատ բանակը։ Մենք ունենք Ուրսուլա ֆոն դեր Լայեն, որը հարցազրույց է տալիս ամերիկյան հարգարժան մամլո միջոցներին և բացատրում է հետաքրքիր ձևով, որ իրենց շատ անհրաժեշտ է ռուսական նավթը, ռուսական գազը, որովհետև միևնույն է, ուրիշ ձևով է ներկայացնում, բայց իրոք ասում է, դա մեր տնտեսությանն է վնաստալու, ոչ Ռուսաստանին, բնականաբար դա անգլո-ամերիկյան պլաների մեջ է, որ արդյունքում Եվրոպան թուլանա, գումարած Եվրոմիության երկրները գազի դիմաց վճարման ռուբլու համակարգի Կրեմլի կողմից առաջարկված հետ, այդ համակարգի հետ իրենք համաձայնվել են, համապատասխան հաշիվները բացվել են, և այդ սխեման աշխատում է, ընդ որում այս շաբաթ ռուսական գազի, ռուսական նավթի վաճառքը ասիական երկրների գերազանցել է եվրոպական երկրներում վաճառքին, ինչը առաջին նման պահ է ծառը պատերազմի ավարտից հետո Եվրոմիություն-Ռուսաստան հարաբերություններում առևտրային, այսինքն մենք տեսնում ենք տենդենց, որ Եվրոմիությունը չի ցանկանում ներքաշվել պատերազմի մեջ։ Մենք տեսնում ենք Գերմանիան, որը հրաժարվում է զենքեր տրամադրել, մենք տեսնում ենք, որ դրա համար Գերմանիան ենթարկվում է շանտաժի, հատկապես Լեհաստանի կողմից, Բալթյան երկրների կողմից, մենք տեսնում ենք, որ շանտաժի է ենթարկվում Հունգարիայի ղեկավարը, որովհետև նա առհասարակ չի ցանկանում միանալ սանկցիոն այս վիճակին Ռուսաստանի Դաշնության դեմ, ասելու, որ դա կքայքայի իր սուվերենությունը։ Այսինքն, և հիմա, այսպես ասած, քսակը Եվրոմիության գտնվում է Գերմանիայի գրպանում, որը շատ հստակ ձևով արձագանքում է, որ իրենք Եվրոն ևս չեն քշելու գրողի ծոցը, քանի որ հանկարծ ԱՄՆ-ը և Բրիտանիան որոշեցին նման ավանտյուրա գործել Ուկրաինայում։ Գումարած դրան, Բորիս Ջոնսոնի ռեյտինգները սարսափելի ցածր են։ Այս ամենը սկսվեց, երբ որ բացահայտվեց, որ շատ խիստ պայմաններում COVID-ի համար սահմանված նա այնուամենայնիվ մասնակցել էր շատ զվարճացնող մի իրադարձության, գնացել էր քլաբինգ, այսպես ասած, և դա շատ մեծ զայրույթ է առաջացրել, գումարած հիմա տնտեսական ճգնաժամը Մեծ Բրիտանիայում, Ուկրաինայի պատերազմի հետևանքով առաջացած միանգամից դահարվածեց բրիտանական թե միջին խավի, թե արդյունաբերողների գրպանին, և նա հիմա գտնվում է շատ վատ ռեյտինգային գոտում, փորձում է ամեն կերպ ներկայացնելով իրեն, այսպես մտնելով, փորձելով իրեն ցույց տալ, որ ինքը Չերչիլի կոշիկները հագած առաջնորդ է, որ ինքը ահատեսեք անձնազոհաբար գնում է պատերազմի և խնդրում է, որ անգլիացիները համաձայնեն, իրենք էլ նույն կերպ զոհաբերվեն, և դրանում անգլիական մամուլը չի զլանում համեմատականներ տանել Ռուսաստանի և նացիստական Գերմանիայի միջև, Պուտինին ներկայացնել որպես Հիտլեր, այդպիսի քաղաքականությունը նաև արտահանել արևելյան Եվրոպայի նշված երկրներ, որոնց մասին Ջոնսոնն է նշում, և նրանք այս ձևով, որում իտալական հայտնի օրաթերթ էր հրապարակել,
ոչ միայն որ Ջոնսոնը նման մտահղացում ունի, այլ դա ներկայացրել էր ուղղակի այն տեսանկյունից, որ սա անգլոսաքսոն այս հետաքրքիր կոնգլոմերատը, որը Եվրոպայի անունից է ցանկանում Ռուսաստանի և Չինաստանի դեմ իրենց պայքարը տանել, Brexit առած Բրիտանիան հատկապես, իրենք ցանկանում են ապակայունացնել Եվրոմիությունը, քանդել Եվրոպական միասնականությունը. Եվ այսպիսով նրանք իրենց սիրած երկրներ են զատել արևելյան Եվրոպայից, իրենց շնիկներին, այսպես ասած, որ պետք է իրենց միանան, եւ մի հետաքրքիր կոնֆետ էլ Թուրքիան է ցույց տալիս մեծ Բրիտանիան, այդպիսով ասում ես տնտեսական, ռազմական, քաղաքական նոր համաձայնագիր, համապարփակ կստեղծեմ այս երկրների հետ, այսինքն կստեղծի մի զուգահեռ նոր Եվրոմիություն, որտեղ այն մյուս Եվրոմիությունը դա քխա, ու ինքը այս ավանտյուրան ուզում է նաեւ վաճառի ԱՄՆ-ին։ ԱՄՆ-ը շատ լավ վիճակում չի գտնվում, բնականաբար, որովհետև Բայդենի վարչակազմը ևս շատ վատ ռեյտինգի պայմաններում է այսօր գտնվում, երեք կարծեմ 30%-ը իջել։ Նա էլ չի կարողանում Ուկրաինայի պատերազմը վաճառել ժողովրդին, այդպիսով գնալով ամեն օր ավելի են ուժեղանում հանրապետականների դիրքերը, հաջորդ նախագահական ընտրություններին պատրաստվող։ Եվ Ջոնսոնը դրանից էլ օգտվելով ցանկանում է վաճառել այս երևույթը, բայց սա շատ մեծ ավանտյուրա է։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ բանակցային Մաքսիմ, անգլոսաքսոն կոնգլոմերատի կողմից ներկայացված, առայժմ միայն ավելի շատ Բրիտանիայից ավելի նուխ նեղ, հենց Ջոնսոնի վարչակազմի կողմից ներկայացված, որին այսպես կողքից երգչախմբային երկրորդ ձայն շատ կտրուկ հայտարարություններով հանդես է գալիս Լիզ Թրասը, ընդ որում ռազմական թևը Բրիտանիայի, որ պատերազմի առաջին օրերին Ուկրաինայի հետ կապված, ուրեմն ավելի կտրուկ հայտարություններ էր անում, վերջերս սկսել է լռել, այսինքն Ջոնսոնը այդքան էլ շատ չունի ուժայինների համաձայնությունը։ Իրենք ցանկանում են այս մեծ աղմուկը բարձրացնելով հայտ ներկայացնել, որիբրև թե Եվրոմիությունը այսպես չի, այնպես է, դուք թույլ եք, ահա մենք ձեզ կառաջնորդենք, եւ այլն, այսինքն աբսուրդի նոր աստիճանների է ինքը հասնում, ուզում է պարտադրել իր ծրագիրը նրանց վրա, եւ Գերմանիան եւ Ֆրանսիան իրենց դիրքերը չեն զիջում։ Սա եւս առաջին անգամ է տեղի ունենում երկրորդ համաշխարհից հետո, զարմանալիորեն Մեծ Բրիտանիան ինքը իր հետաքրքիր, ուրեմն ֆինանսատնտեսական անկախությունը, անկախությանը հետամուտ լինելով Brexit-ի դիմեց ժամանակին, իմ այդ նույն Brexit-ը իր դեմ է աշխատում, այսինքն բարեհաճիր ակումբ վերադառնալ, հետո նոր ակումբում փոփոխություններ հայտարարել։ Հիմա եթե իրենք այդ երկրները դիցուկ իսկապես բերեցին ինչ-որ համաձայնության մեջ, եվ այդ համաձայնագրերի մեջ Բրիտանիայի հայտարարած լինեն հակասական կետեր, հակասական այդ երկրների Եվրոմիության իրենց անդամակցության պայմանների հետ հակասության մեջ գտնվող, ապա իրենք պետք է առաջնահերթություն տան Եվրոմիութենական նորմերին, դրանց դեմ չգնալով, իսկ եթե այնուամենայնիվ իրենք գտնում են, որ իրենց շահերից բխում է Բրիտանիայի հետ, ինչ որ կապի մեջ մտնել եւ այլն, ապա իրենք եւս պետք է սկսեն Եվրոմիության անդամակցությունից դուրս գալու ինչ որ process, այսինքն այսպիսի ինչ որ աբսուրդի ճանապարհով է տանում, հետնել Թուրքիային, ինչպես նշում է կոնֆետը ցույց տալիս, որտես Եվրոմիությունը այսքան ժամանակ ձեզ բանի տեղ չեր դնում, ես քեզ առաջարկում եմ նոր միություն, որովհետև տեսեք Եվրոմիության այդ անդամ երկրները հիմա բորելը, որ ասում է Եվրոմիության բանակ ստեղծելու ժամանակն է, դա հենց այնպես օդում կախված խոսքեր չեն։ Իրենք եթե դրան հետամուտ լինեն, դրա հիմնական նպատակը ՆԱՏՕ-ին այսպես որոշակի ատամ ցույց տալն է, զուտ հայտարարություն չէ, ես բազմիցս նշել եմ, որ 20 տարուց ավել է Եվրոմիությունը փորձում է իր բանակը ստեղծել, հատկապես իր արտարժույթային շուկան, ընդհանուր շուկան ներքին և արտաքին ստեղծելով, իրենք կարողացել են այնպիսի կայունացման կիզակետի գալ, որտեղ հնարավոր է Եվրոմիութենական բանակ ստեղծել,
Իրենք բնականաբար չեն սիրում, երբ որ իրենց հետ Վաշինգտոնից խոսում են սպառնալիքի լեզվով, հատկապես Տրամփի վարչակազմի իշխանության օրոք դա հատկանշական էր, երբ որ իր առաջին տուրնեն Եվրոմիության երկրներում ուներ մեկ կրկնվող մեսիջ Տրամփի կողմից Եվրոմիության անդամ երկրներին ուղղված, որ ձեր անվտանգությունը մենք ենք ապահովում, բարեհաճեք վճարել. Հա, իրենք հենց հրահրում են պատերազմներ նույն Իրաքում, Աֆղանստանում, Սիրիայում, Եվրոմիությանը ստիպում են միանալ նույնիսկ այն կետերում, որտեղ նրանք այդպիսի ցանկություն չունեն, ընդհակառակը կարող են խաղաղության կամուրջ հանդիսանալ, բայց երբ որ դու բանակ չունես, ինքդ անկախ սուվերեն ընդհանուր բանակ չունես, դժվար է քո տեսլականը իրականանալի դարձնել գետնի վրա այդ կոնֆլիկտոգեն գոտիներում։ Դրանից ԱՄՆ-ը բավականին օգտվեց, ներքաշելով նրանց այդտեղ կախվածության մեջ պահելով նրանց տնտեսությունը ոչ միայն Եվրոմիության ներսում, այլ Եվրոմիության քաղաքականության վրա ազդելով այդ հարավարևելյան Ասիայի ու մերձավոր արևելքում։ Եվ Տրամփը ուղղակի կտրուկ խոսում էր, բնականաբար այդ պատերազմները ձգձգվեցին, տանուլ տվեց արևմուտքը ռազմականապես, բայց տնտեսապես տարօրինակ գործունեություններ սկսեցին տարածել հենց անգլոսաքսոն բլոկը, հենց Թուրքիան, հատկապես Սիրիայում օրինակ։ Այսինքն նույնիսկ եթե նախկինում ներկայացում Եվրոմիության որոշ երկրների, որ տեսեք դուք հումքային շուկաներում այդ երկրների կունենաք ձեր չափաբաժինները եւ այլն, խոստացվածը չեն ստացել։ Պատերազմը ձգձգվում է, գինը բարձրանում է, ծախսերը շատանում են, այսինքն պատերազմի, եւ Տրամփը այսպես եկավ եւ շատ մեծ PR արեց, ասելով, որ գիտեք, այսքան տոկոս ձեր բյուջեներից սրանից հետո կվճարեք ՆԱՏՕ-ին, հոգեք պարտավոր չենք ձեզ բոլորի համար, բոլորի անունից գնանք այնտեղ կռվենք Էսկոմ ենկոմ, հետո էլ ուզենակ դուք այնտեղ մեր պրոյեկտներում մասնակցեք որպես գործընկերներ, այնտեղ չգիտեմ, նշած հումքերի արդյունաբերության, շահագործման, բանի եւ առևտրի ոլորտներում մենք ձեզ չեն կարող բաժին տալ, եթե դուք չմասնակցեք այս մեր ՆԱՏՕ-ական ուրեմն բյուջեին համատեղ։ Հիմա Եվրոմիությունը կոշտ հայտարություններ անելով հանդերձ Ռուսաստանի Դաշնության հասցեին, իրենք իրոք գործում են իրենց սուվերենությունը ոչ միայն պահպանելու, այլ դա ամրապնդելու ուղղությունը, եւ օգտագործում են Brexit-ի գործոնը որպես իրենց իշահ ծառայող գործոն, այսինքն դու գնացիր, ինչ ես մեզնից ուզում։ Սա էլ սպառնում է։ Հիմա եթե ՆԱՏՕ-ից դուրս գան այս երկրները կրկին հիպոթեզի տեսքով ենք ասում, նույն որակի, ինչ որ այդ նշված Ջոնսոնի նշած արևելյան եվրոպական երկրները, որ մի գուցե դուրս գան Եվրոմիությունից, որպեսզի մտնեն այդ նոր կազմվող համաձայնագրի մեջ, նրանք մարտահրավեր են նետելու դրանով ՆԱՏՕ-ին, այսինքն մենք կազմում ենք մեր բանակը, մենք ՆԱՏՕ-ին վճարելու ոչինչ չունենք, եւ սրանից հետո եթե կա այդպիսի անհրաժեշտություն, իրական ուղղակի սպառնալիք, ինչ որ մի կոնֆլիկտային գոտում, ապա դուք պետք է մեզ հետ բանակցեք հավասարը հավասարի հետ, ոչ թե վերջացավ Ստոլտենբերգը հիմա կսուլի եւ բոլորդ այսենց զինվորիկների պես կկանգնեք։ Հետաքրքրորեն Եվրոմիության բանակի գաղափարը այդքան էլ վատ չի հնչի սկանդինավյան երկրների համար, Ֆինլանդիայի եւ Շվեդիայի մասին է խոսքը։ Եվ Ֆինլանդիան եւ Շվեդիան այսօր ուղղակի այսպես ծաղրին ենթարկվում Թուրքիայի կողմից, եւ այդ ծաղրին միացավ Ստոլտենբերգը։ Շատ հետաքրքիր պարալել է ստացվում։ Արևմուտքը, որը Ուկրաինայում այս ամենը սկսեց, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը իրենց դեմ տվեց, ուրեմն ՆԱՏՕ-ից երաշխիք պահանջելու միջազգային համաձայնագրի տեքստը, բավականին մեծ, ամփոփուն, ամեն կերպ բացատրեցին հանրային բոլոր ճանապարներով ամբողջ միջազգային հանրությանը, Ռուսաստանը բացատրեց ինչ են իրենք ուզում, իրենց ասեցին չէ, չի լինի, այսինքն այն, որ ՆԱՏՕ-ն չէր ընդարձակվի դեպի արևելք եւ այլն եւ այլն, տվեք ինձ այդ երաշխիքը, օքեյ, եւ այդ նման չակերտավոր հանդգնության համար արմունքը սկսեց իրեն պատժել, հետաքրքիր, տեսեք Թուրքիան այն, ինչ որ ինքը պահանջում է Ֆինլանդիայից եւ Շվեդիայից, որպեսի վետո չդնի ՆԱՏՕ-ին նրանց անդամակցության վրա, դա քրդական աշխատավորական կուսակցության հանդեպ այդ երկրների տածած մարդու իրավունքներից բխող գործողությունների բացարկումն է, դուք այլևս իրավունք չունեք նրանց պաշտպանելու, նրանց պաշտպանության հողի վրա մեր դեմ մարդու իրավունքների նորմերը խախտող նորեզրության պայմաններում դատական գործեր հարուցելու, ինչից բխում են սանկցիաներ, սանկցիաները տարածվում են ռազմական արդյունաբերության վրա, որոնք իրենց հերթին ազդում են թուրքական տնտեսության վրա, այս բոլոր կետերը թուրքական իշխանությունը
Eu ասել եմ, որ սա, այս փաստաթուղթը, պետք է Ֆինլանդիան եւ Շվեդիան ստորագրեն, որպես երաշխիք, որ կարողանան մտնել ՆԱՏՕ-ի կազմ։ Այդ երկրները, հա, եւ միաժամանակ նշենք, որ Սիրիայում եւ Իրաքում ընդլայնված ռազմական գործողություններ է սկսել թուրքական պետությունը, ուղված կոնկրետ քրդական կազմակերպությունների դեմ, ինչպես նաև նույնը իրենց երկրի ներսում է իրականացնում։ Այսինքն, իսկապես ֆինլանդացիների եւ շվեդների համար քրդերի այսքան նեղ գտնված վիճակում հիմա իրենք, այսինքն, կռվում են թուրքերի դեմ, իրենք հալածվում են, իրենց զինվորները գերեվարվում են եւ այլն, կոտորածներ, տարահանումներ եւ այլն, այսինքն, պատկերացրեք Ֆինլանդիան եւ Շվեդիան նման պայմաններում անգամ եթե մտածում էին ինչ-որ բան բանակցել, ստորագրեն այդ երաշխիքները, իսկապես պատմությունը գրելու է, ինչպես որ մենք ենք գրում անցյալ դարի մեր կոտորածի մասին, որ դուք համամասնակից էիք քրդերի հետ կատարվածին այսօր, իրենք դառնալու են համամասնակից, իրենք հանցակից են դառնալու։ Հիմա իրենք առաջնայինորեն հրաժարվեցին այդ գաղափարից, ֆինները եւ շվեդները, եւ ասացին, դե մենք այդքան էլ չենք շտապում, գիտեք, բան այս կողմենքով շատ հետաքրքիր էր էլի։ Ստոլտենբերգն է այսօր հանդես գալիս հայտարարությամբ, ասում է, հիրավի Շվեդիան եւ Ֆինլանդիան կարող են մտնել ՆԱՏՕ-ի կազմ, եթե ստորագրեն, այսինքն իրենց համաձայնությունը տան Թուրքիայի կազմած այս երաշխիքների ցուցակին, լսեք ինչպիսի արագությամբ։ Ստոլտենբերգը, այսինքն, տեսեք, քանի ստանդարտների աշխարհակարգում ենք մենք ապրում։ Ստոլտենբերգը ամենաանհեթեթ արդարացումներն է ցիտում եւ կոչ է անում բոլոր երկրներին զինել Ուկրաինան, եւ որ Ռուսաստանի Դաշնությունը նման երաշխիքներ ցանկանում։ Իսկ այ Թուրքիայի դեպքում այլ կերպ է վարվում։ Իսկ եվրոպական բանակի իդեան այս դեպքում Ֆինլանդիա եւ Շվեդիայի պես երկրների համար բավականին հրապուրիչ է դառնում։ Անկամ կարող է Նորվեգիան իր միտքը փոխել Եվրոմիության եւ ՆԱՏՕ-ի իր հարաբերությունների մասին։ Այսինքն, Եվրոմիությունը, եթե կարողանա հմուտ, իսկապես պատմական շրջադարձ վերցնի, ապացուցելով, որ երկու համաշխարհայինների դասերը ինքը շատ լավ է սովորել, չի պատրաստվում այդ սխալները կրկնել, ինքը կկարողանա այս պատուհանում իր սուվերենությունը ստեղծել։ Այն սուվերենությունը, որին ձգտել է դեռևս 50-ականներից ի վեր կազմավորվող Եվրոմիութենական իր ենթատեքստում։ Ամենից շատ հետաքրքիր ժամանակներ են այս վերլուծության հեղինակային իրավունքը ինձ է պատկանում, որովհետև ես տեսնում եմ անգամ դիմադիրների շարքերում արտգործնախարարության կազմում գտնվող որոշ մարդիկ, ովքեր բնականաբար ինչ-որ պաշտոնի ակնկալիքներ ունեն հետագայում, իրանք իմ բարերով որոշ բաներ խոսում, ներկայացնում, անգամ հոդվածներ են գրում, այդ շան տղություն է, թե մի կանեց իմացեք, ու էսը սաղ մոնիտորինգ եմ անում, ու էսս ամեն ինչ էսպես ասում, խոսում եմ, դու կարող եք ասել, ինչի՞ է սենց անում, այդ նորմալ է, որ մենք սաղսը սենց Բանեսյանեյան, դա տենց չի, դուք ունեք գերատես չական մարմիններում ձեր կոլեգաներին, դուք ունեք ընդդիմադիր դաշտում ձեզ պակրավիցից թվանող, կուրատորս թվանող գործիչներին եւ իրանց մամուլներին, ձեր ձայնը լսեցնելու համար իմ վրա տաբու է դրված, որտեվ ինձ ուզում են ինչ-որ բլոգերի ֆորմատի մեջ դնեն, ես դա թույլ չեմ տալու։ Իմ վերլուծությունները իմ վերլուծություններն են, եթե կցանկանաք սրանք քննարկել ինձ այդ լրջորեն եւ դրա համար կա հարթակ լուրջ, ես կգամ կմասնակցեմ, որտեղ տեսնեմ արտագրել եք, ես այն նայել եք, չէ, բանը Game of Thrones նայել եք, Արիային գիտեք, ինքը ցուցակ ունի, այդ ցուցակով քնում է, ցուցակով արտանանում է, ես այդ ցուցակները անում եմ, որտեվ դա այս ձևով մարդկանց ռեսուրսը օգտագործել վատնել, որտեվ դրանից դուք չէ կարողանալու քաղաքը կամ վեկտորներ ստեղծել, այլ ինչ-որ տենց օգտագործում եք ինչ-որ ժամանակային պատուհանում, դա ճիշտ չի, դա ազնիվ չի, այսօրվա տիեզերքը այդ անազնվությունները չի ընդունում, ես գիտեմ, որ դուք տիեզերքից հեռու եք, այդ ճապանիշներով չեք որոշում, ոչինչ եւ երևի զգոնություն էլ չունեք այդ առումով, էլի այդ գիտելիքները եւ զգացողությունները չունեք, բայց տենց բան կա, տիեզերքում իրավիճակա փոխվել, ու ասում եմ, ես այս բաներին շատ-շատ ուշադիր եմ, կամ կհարգեք նորմալ կխոսանք, կամ որտեղ դեռ մարտագրել եք, ես տենց մեդիտացիա եմ անելու, որտեղ ձեր ոտրի ջարդում եմ ուղղակի տենց ապուշություններով զբաղվելու համար։ Այսքանը, բաչիկներ, բարի երեկո, ձեզ բարի գիշեր եմ մաղթում, ավելի մեծ վերլուծականով հանդես կգամ քիչ ավելի մի քանի օրեր հետո, տեսնենք, այսքանը, հաջողություն։